իհարկե դեր ունի եւ ես չեմ կարծում որ չի կարող չունենալ, որովհետեւ այնուամենայնիվ ռուս խաղապահներն են այնտեղ կանգնած, եւ նույն ժամանակ մի քիչ ավել եմ համարում այն ջղաձգումները եւ մարդային արձագանքները Մոսկվայից, որոնք տեղի են ունենում, երբ որ այլ որևիցե կողմ փորձում է ինչ-որ դրական բան անել, ես դրանք շատ ավելի էմոցիոնալ եմ համարում, քան քաղաքական մեծ կառույցի կողմից, որ պետք է լինի։ Ես կարծում եմ, որ պետք է մի քիչ ավելի իրենք հանգիստ լինեն, ավելի զսպված լինեն եւ պետք է հասկանան իրավիճակը եւ հասկանան, որ Հայաստանի Հանրապետությունը իր շահերն ունի եւ իր անվտանգության խնդիր ունի, որը որ պետք է ապահովի ի հեճուկս որևիցե, չգիտեմ, աշխարհաքաղաքական ելևէջի կամ որևիցե մեկի ցանկության կամ որևիցե մեկի խանդի։ Իդեպ Սիմոնյան հետ Լավրովը հնարավոր արդեն ասել է, որ ողջունում են երրորդ երկրների միջնորդությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների վարկավորումը ինչ փոխվեց։ Դե դա գիտեք ինչ, դա էլ իրենք միշտ ասում են, դե եթե կարող են ուրիշները ինչ որ ձևով հարցրուցեն, մենք միայն կողմ կլինենք, բայց հարցային է, որ իր հարցը պետք է լուծեն իրենք։ Այո, իրենք պետք է այդ հարցը լուծեն, պետք է լուծեին, պետք է լուծած լինեին, իրենք էին, եկեք այսպես ասած ժողովրդական խոսքով ասած, ծուրը նստենք եւ դուզը խոսենք, հա, իրենք էին մեր տարածքային ամբողջականության, անվտանգության ապահովողը, այստեղ է գտնվում ռուսական զորախումբը, 102-րդ ռազմաբազան, եւ այդ ամեն ինչը մեր պայմանագրերը դրան էին, այս իրավիճակին էին միտված։ Եվ գիտեք ինչ, ասել դեմ ենք, բա դուք ուր եք, բա դուք ինչի՞ չեք ավելի ակտիվ մասնակցում, եթե չեք կարողանում, պետք է ես ասել եմ դրա մասին, պետք է բարձրաձայն դրա մասին ասել եւ միգուցե միասին նստել եւ ելքեր գտնել, բայց տեսնում ենք, թե այն ինչ որ տեղ է։ Պարոն Սիմոնյան, իշխանությունը քննարկում է Երևանում արտահերտ ընտրություններ անցկացնելու հարցը, թե ոչ։ Նման քննարկման ես օրակարգում կա իշխանության։ Ես նման քննարկում չեմ։ Պարոն Սիմոնյան, ամուսարի հանգի մասին խոսք։ Ինչ է պատահել արդեն։ Չլսեցի։ Ադրբեջանը փաստացի չի կատարում Հագայդադանի որոշումը, Հայաստանի հաջորդ գործողությունները, որոնք են լինելու ստիպել կատարել այս որոշումը, եւ հնարավոր է, որ որպես նախապայման առաջ քաշվի բանակցություններում կատարում։ Ո՞տեսեք, մենք ես արդեն մասամբ պատասխանեցի այդ հարցին, մենք մաքսիմալ միջազգային բոլոր արձաններում օգտագործելու ենք այդ որոշումը, ինչպես նաև այլ որոշումներ են լինելու, եւ կարող եմ ասել, որ միջազգային առումով բավականին մեծ հաջողություններ են գրանցում եւ շարունակելու ենք այդ ուղղությամբ աշխատել։ Իսկ կատարի թե չի կատարի, արդեն ինչպես ասեմ, իմ գնահատմամբ Լաչինի միջանցքի փակումը ավելի մեծ վնաս պատճառեց Ադրբեջանին, քան Հայաստանին եւ Արցախին քաղաքական առումով։ Այո, մենք դժեցինք, այո, մենք ծանր ենք տանում, այո, մեր հայրենակիցները փակված են, այո, մենք խնդիրներ ունենք, հա, բայց քաղաքական առումով Ադրբեջանը իմ գնահատմամբ հայտնվել է փակուղի մեջ, եւ մենք եւ մեր ժողովուրդը, Արցախի ժողովուրդը դիմանալով պետք է այս քաղաքական ամբողջ բանը օգտագործել։ Իսկ բանակցությունը որում սա կարող է նախապայման լինել։ Հայաստանը չի բանակցում Լաչինի միջանցքի վերաբերյալ, որտեղ Լաչինի միջանցքի վերաբերյալ կա բանակցված եւ ստորագրված փաստաթուղթ, այն է նոյեմբերի 9-ի Երակողմ հայտարարություն։ Ասում են Եվրամիության դիտորդները, որ Հայաստանն է 20-ից, կարծում եք իրենք փոխել են զսպել Ադրբեջանի, այսպես ասած, ոտնձգությունների ինչ որ ձևով հնարավոր է։ Միայն տեսեք, եթե տենց շատ ծայրահեղ նայենք, իհարկե, եթե հարցակվող կողմը որոշումը հարցակվի եւ դրա բաները գնահատում է, հնարավորությունները գնահատում է բավարար, ինքը կհարցակվի, բայց ինքնին հենց որոշում արդեն զսպող մեխանիզմ է։ Հələ ես չեմ ասում ինձ արդեն ստեղ գտնվելը, բայց ինքնին հենց որոշումը, դա քաղաքական գնահատական է, դա արձանագրում է, դա ֆիքսում է շատ բաներ, չէ՞, որ տեսեք, 2020 թվականի պատերազմից առաջ Ադրբեջանը երկար ճանապարհ անցավ նաև քաղաքական նախապատրաստում, չգիտեմ, մեդիայում ինքը նախապատրաստում արեց, հա, 4 բանաձև մակում ստացավ եւ այլ, որպիսի իր գործողությունները միջազգային իրավունքի կողմից ինչ որ ձևով հիմնավորումներ տա։ Հիմա այդ հիմնավորումները ոչ կան, ոչ կարող են լինել, եւ կարող եմ ասել, որ հակառակ բանն է տեղի ունենում,
Այսօր շատ ավելի շատ խոսվում է Լեռնային Ղարաբաղի մասին, իրավունքների մասին, խոսվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ներխուժած ադրբեջանցիների մասին, եւ ես վստահ եմ, որ մենք ճիշտ ուղությամբ ենք գնում։ Ինչա՞։ Նրանց ներկայությունը դիտողները։ Դե արդեն ասեցի, ես ճիշտ հասկացա, որ դուք ասացիք կոնսենսուս այս պահին կա խաղաղության պայմանագրի շուրջ ընթացող այդ բանակցություններում, կոնսենսուսի մասին խոսեցիք։ Չէ, ճիշտ հասկացա, ասիք հարցրեց Անին, որ ինչ որ կետեր կա, որոնք որ կոնսենսուս կա համաձայնություն։ Այո, վերաբերող, այո, դա չի կարա, ասենք 10 կետ լինի, 10-ից 10-ն էլ անհամաձայնություն։ 3-4 առնվազն, 3-4 առնվազն բանկա, որի շուրջ տարբեր առաջարկներ են գալիս, մեր կողմից է գալիս առաջարկ ադրբեջանը։ Պայմանագրին էլ բացեմ ցենսիստ։ Ներող են 3-4 կետերում ունենք կոնսենսուս։ Չէ, 3-4 կետերում ունենք տարաձայնություն։ Տարաձայնություն։ Դա մաքսային հսկողություն։ Չեմ մանրամասն, շնորհակալություն։